Այժմ ես գտնվում եմ Աշոտ Երկաթի Ասի հլը։ Աշոտ Երկաթի մոստի մոտ։ Ներքևում գտնվում է քարե կամուրջը։ Իսկ հեռվում նշմարվում են անդնդախոր ձորերը։ Ուհու։ Ինձ կնկարես, չէ՞, ներքև։ Բայց ինչ կայֆ ա։ Էս գցելու եմ YouTube։ Բացառիկ դեպք ա, հեծանիվով իջնում ենք ձորը։ Այսինքն դու ես էլի հեծանիվով իջնում։ Թող սաղ տենան զարմանան։ Ձեռ չեն առնի, կզարմանան։ Էս Լոռու մարզում դու առաջի մարդն ես, որ հեծանիվով իջնում ես անդունդը։ Ոչ մեկ ռիսկ չի անի սես բան անի, չի էլ կարա անի։ Հոպ խլեզը, փախավ, փախավ, փախավ։ Արա մուկը։ Կծում արա։ Մուկը արեն։ Քու տիրոջդ մերը ես քու։ Ուրեմն գնաց մուկը։ Դու էլ դանդաղի չէ, կծծրած իջնում ես։ Հեյ, գիտի մանկություն։ Վերջի անգամ ստե դպրոցական տարիներին եմ իջել։ Բա։ Հայ, քո իջնելու պահը։ Քշելով եմ գնալ։ Вообще հետաքրքիր կլինի։ Բայց սենց լավ չի, եթե մի բան եղավ, առաջի կասկածյալը ես եմ ելնելու։ Դրա համար եմ քեզ նկարում, որ ապացույց ելնի իմ մոտ։ Թե չէ կասեն, բոթել այդ մարդուն գցել ես ձորը։ Դե արի ապացուցի, որ ես կապ չունեմ։ Բա։ Ընկնելու եմ շարի մեջ։ Իսկ չես թող երևա էլի, որ դու քու խոդով գնում ես։ Գնաց, տա Աստված ոչ մի վատ բան տեղի չունենա, ոչ քո հետ, ոչ իմ հետ։ Բարեհաջող իջնենք, բարեհաջող բարձրանանք։ Ուրեմն դու էլի ես հեծանիվով իջած, որովհետև փորձ ունես իջնելու։ Թե չէ, որ դու իջած չլինեիր, տենց մի անգամից չէիր ասի հեծանիվով կիջնեմ։ Ուրեմն դու քո վրա վստահ ես, էլի որ կարաս իջնես։ Երևում արդեն, ինձանից լավ ես իջնում։ Բայց բարձրանալը դժվար տի էլի։ Շատ մեծ դժվարությամբ ես բարձրանալու։ Հասանք արդեն կամրջակին, քարե։ Արա, արա, էս ինչ խոտեր են։ Ոյ, բլեջ, հոպ, հոպ։ Հոպ, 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 հոպ։ Հոպ։ Էս բարձր խոտերն ավելի է դժվարացնում իջնելը, ոտիդ տակը չես տենում, փոս ա, ինչ ա։ Ստե աշունը շատ հեշտ կլինի իջնելը, խոտը երբ որ արդեն նոսր կլինի, տենց խիտ չի եղնի։ Չէ, լավ էլ իջար, մալադեց։ Էն մարդ ասում ա, չես կարա իջնես հեծանիվով։ Էն մարդը չգիտի քո հմտությունները։ Հələ լավ ես ոնց ես իջնում։ Հասանք ջրին։ Տա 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 տամ տա տա տամ օպ օպ օպ։ Զգույշ, քեզ նկարանոց չկա։ Զգույշ։ Ինչ ա գրած, Լոռի բերդի կամուրջները։ Կարենք։ Ինչ գրած ա, սուտ ա գրած, այդ լավ իմաց։ Ես չգիտեմ, բայց Ձորագետ Միսխանա գետի վրա կառուցվել են կամուրջներ, որոնք Լոռի բերդը կապել են արվարձաններին։ Դրանցից մեկը բազալտե հղկված քարից շարված միաթռիչ կամուրջն է, կառուցված է գետի երկու ափերի ժայռերի մեծ զանգվածների վրա, որոնք իրարից հեռու են շուրջ 9 մետր։ Կամուրջի թռիչքը կազմում է 8.5 մետր, սլաքը 3.8, լայնքը 2.8 մետր։ Կամրջի երկու կողմից ձգվող ոլորապտույտ ճանապարհներից մեկը տանում է քաղաքատեղի, հասնում մինչև միջնաբերդի մուտքը, իսկ մյուսը Կենտագեղ կոչվող արվարձան։ Այս կամրջից մոտավորապես 250-ից 300 մետր հեռավորության վրա պահպանվել են երկրորդ, իր չափերով շատ ավելի մեծ երկթռիչք կամրջի մնացորդները, այսինքն կամրջի մնացորդներ կա 300 մետր հեռավորության վրա։ Այսօր երևում է կամրջի միայն միջին հենարանը, դեպի Միսխանայի կիրճն ուղղված թեք կողմի վրա պատկերված է առյուծի բարձրաքանդակ։ Երկու երկարավուն կողմերի վրա առկա են քանդակազարդ գոտիներ։ Դատելով հենարանի երկարությունից, կամրջի լայնությունը 4.5-ից 4.6 մետր է եղել։ Էն մյուս բանը որտեղ ա բահրս։ Մատիս ուղղությամբ գալուց այդ մասին էի պատմում, երկրորդ կամուրջը։ Այդ պատը տենում ես, այնտեղ պատ կա կառուցված, էս մի քիչ վերև։ Իսկ տակը այս էս կիսակլոր բան ա, ոնց որ բերդի տակ։ Այդտեղից ջուր են վերցրել ու սենց գաղտնի ճանապարհ ա եղել դեպի վերև։ Ես էդ էի ասում, էլի։ Հատե գնանք նայելու։ Մի քիչ հարցս ինձ սպասում է, կխաթրեմ հետո, էլի։ Ուրեմն նայ, մի սենց հետաքրքիր բան, ձայնը դրա ծագում, որ։ Հա։ Չի ուզի։ Էսա կանջատեմ կասես։ Հա, լավ, դեպի զապիս անում։ Վերը որ գնում ես, էս կարդում ես, չէ՞։ Հա։ Գրած ա, սովետական ժամանակ գրած էր, որ կառուցվել է 9-րդ դարում, էս Աշոտ Երկաթը։ Ահա։ Երբ որ դա մեր թվարկությունից էլ առաջ է կառուցվել։ Իսկ հիմա գրում են, հետո չգիտես ինչի 10 դար, հիմա էլ այն 11-րդ դար ինչ շինել են, իբր թե քաղաքատեղի է, բայց դա բերդ է։ Մեկ, կեղծել են, որ բերդ են ասում, երկրորդ կեղծել են, որ ընդհանրապես կեղծիք։ Հա։ Թուրքն է կառուցել, թուրքը եկել է, ինչ որ թուրքի անունն են տենում այդ ցուցանակներին, կամ ոնց որ էս ցուցատախտակն է, այնտեղ էլ կա, չէ՞։ Կգնաս հիմա, գնա ես, այսինքն հիմա փակ է, եկուց բաց կլինի։ Էն մի ջուրը խմելու, հա։ Այ։ Էն ջուրը անմահական ջուր է։ Ճամփա կա այդ ջրի մոտ գնալու։ Իф թույն տեղեր է։ Ստե ձուկ կա։ Ինչ ձուկ է, մուրցի։ Կարմրախետ կա։ Անոման հիմա ձկները բարձրանում են տրակցելու, չէ՞։ Միշտ ցած փոքր գետերով են բարձրանում դեպի վեր, չնայած ջուրը մաքուր։ Իսկ այն գյոլը լողանալու, հա։ Ես տեսել եմ լողացողներ։ Գյոլը լողանալու է։ Այսօր փոքր է։ Ուրեմն այն ժամանակ մոդա էր ընկել կամերներով լողանալը։ Հա։ Գիտես, չէ՞։ Հա, ես էլ եմ տենց լողանում մենա։ Ուրեմն այն կամուրջի մոտից համարյա գցում էին, գալիս ստեղ դուրս են գալիս։ Գալիս ենք ստեղ մի հատ ինչքան էլ հոգնած էլ ենք, դե ահագին ճանապարհ չէ, քանի կիլոմետր է։ Մի հատ ջուրը խմում էր, թե չէ հոգնածություն անցել։ Ու այդ կամերը գլորելու, ձորով հետո։ Այս տակը խմելու ջուր էլ կա, չէ՞, այնտեղ։ Չգիտեմ։ Կա, կարծեմ կա։ Հիմա ստեղ վտանգավոր տեղեր կա։ Նրանք իջնենք տնենք ջրի մեջ է։ Բայց Հա։